Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում Նորոն ու Էլիզը դուրս են գալիս հիվանդանոցից ծանր լռության մեջ։ Ալինայի վերջնական ախտորոշումը ցնցող է։ Երկուսի հոգում էլ վախ ու խեղված ցավ է։ Նորոն անհանգիստ է, նրա մտքում միայն մեկ բան է պտտվում՝ միջոց գտնել, գումար հայթայթել, Ալինայի բուժման համար անել ամեն բան։ Բայց Էլիզը չի կարողանում լռել։ Նա կրկին թունավորում է մթնոլորտը, մեղադրելով Արշակին եւ նրա աղջիկան։ Ըստ Էլիզի, եթե Արշակը տարիներ առաջ չլիներ մոր կյանքի մեջ, իրենց մայրը երբեք չէր լքի երեխաներին, ու Ալինան այսօր չէր հայտնելի այս վիճակում։ Նորոն խզում է լռությունը։ Նրա զայրույթը ասել է ծայրահեղ կետի։ Էլիզի խոսքերը դառնում են սառը դանակ նրա սրտի մեջ։ Նա պայթում է ասելով, որ այս պահին միակ բանը, որի վրա պետք է կենտրոնանալ, Ալինայի կյանքն է, ոչ թե վրեժը։ Իսկ Էլիզը դեռ վառված է անցյալի կրակից։ Նորոն աղաչում է Էլիզին կենտրոնանալ բացառապես Ալինայի վրա։ Այս պահին քաղաքի մյուս ծայրում զրուցում են Մագդան ու Էդոն։ Նրանց երկխոսությունը ընդհատվում է Մագդայի հարցերով։ Մագդան կասկածում է, որ Էդոն ինչ-որ բան թաքցնում է։ Նա համոզված է, որ Էդոն տեղյակ է Նորոյի լռության իսկական պատճառին։ Մագդան զգում է, որ Նորոն իրեն չի լքել առանց պատճառի, ու այդ պատճառն ինչ-որ կերպ կապված է Արշակի հետ։ Մագդան փորձում է ճշտել ճշմարտությունը Էդոյից, սակայն Էդոն խուսափում է պատասխաններից։ Մագդան չի հանգստանում։ Էդոյի հեռանալուց հետո նա սկսում է հետևել նրան, վստահ լինելով, որ Էդոն պետք է հանդիպի Նորոյին, բայց ճակատագիրը մի քայլ առաջ է։ Նույն պահին Էլիզն ու Նորոն վերադառնում են հիվանդանոցից։ Նրանք հոգեպես կոտրված են։ Էլիզը լացում է հենց բակում։ Նորոն փորձում է գրկել ու հանգստացնել դրան։ Այդ պահին Էդոն պատահաբար հանդիպում է նրանց։ Եվ ամեն ինչ փոխվում է, երբ այդ նույն տեսարանի ականատեսը դառնում Մագդան։ Նրա աչքերի առաջ բացվում է մի սիրտ ճեղքող պատկեր։ Էլիզի ու Նորոյի գրկախառնությունը, արցունքները, մտերմությունը։ Մագդան շոկի մեջ է։ Նրա միտքը դաժան պատկեր է գծում։ Նորոն իրեն լքել է ոչ թե առանց պատճառի, այլ հանուն Էլիզի։ Մագդայի ներսում ամեն ինչ փլուզվում է։ Նրա համար դա դավաճանություն է։ Իսկ իրականում ճշմարտությունը շատ ավելի խորն է եւ շատ ավելի ցավոտ, քան նա կարող է պատկերացնել։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Մագդան այս տեսարանից հետո։ Արդյոք Արշակին կպատմի, որ Նորոյին ու Էլիզին տեսել է միասին, եւ որ այդտեղ ներկա էր նաեւ Էդոն։ Գրեք մեկնաբանություն։